Անհետև շնորհակալություն Նանե Սահակյան, պարոն Քոչյան, մի ճշտող հարց ձեր նախորդ ասացի մասին, թե կներեք ձեր անունը Նանե Սահակյան ազատություն։ Դուք միշտ թողում եք, հա, ազատությունը միշտ։ Անունս չէ, անունս միշտ։ Չէ, չէ, չէ։ Ազատությունն է միշտ տարբերվում։ Խնդրեմ, պարոն Քոչյան, ես ուղղակի ուզում եմ ճշտել, ճիշտ հասկացա, դուք այս պահին կողմ չեք Թուրքիայի հետ սահմանի բացմանը, դա որպես ճշտող հարց եւ գործընկերոջս ասացիք ավելի սպეციფიկ հարց ուղի միութենական պետության հետ կապված, օրինակ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն համարում է, որ մեր տարածաշրջանում միությունները առհասարակ փրկություն են, նկատի ունենալով ԱՊՀ ավելի լավ լայն տարածաշրջանը եւ կարծում եմ, որ Հայաստանն էլ գնալու տեղ ունի եւ միանալու է այդ միությանը։ Երբ կանգնենք այդ պահի առջև, որ պիտի որոշում կայացնենք, ձեր կարծիքով որը կլինի ճիշտ որոշում, միանալ թե չմիանալ, հաշվի առնելով այն բոլոր հանգամանքները, որոնց մասին որ դուք խոսում եք, շնորհակալություն։ Նայեք, ես ուղղակի կրկնեմ, որ երբեք Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման դեմ չեմ եղել։ Ինձ համար այն ժամանակ ավելի հեշտ էր։ Ինչ տեսանկյունից, մենք հաղթած կողմ էինք, մեր անվտանգությունը Ղարաբաղում ապահովված էր, եւ մենք որպես հաղթած կողմ ասում ենք, հենց հիմա սահմանը բացեք։ Իմ բանաձևը հետեւյալն է, որ մենք սահմանը չենք էլ փակել։ Սահմանը փակ է մյուս կողմից։ Հենց իրենք բացեն, սահմանը կսկսի աշխատել։ Բայց նաեւ դրա մասին չէի ասում, բայց մտածում էի միշտ, որ այդ սահմանը ինչ-որտեղ մեր շուկան պաշտպանող գործոն էր հանդիսանում։ Այն ժամանակ, երբ նոր-նոր մեր մոտ ձևավորվում էր վերամշակվող արտադրությունը, ես ուղղակի չեմ ուզում գնալ այդ դետալների մեջ, բայց այն ժամանակ այդ փակ սահմանը ինչ-որտեղ մեզ օգնեց, որովհետև մեզ հնարավորություն տվեց մի շարք ոլորտներում բավական լուրջ հաջողություններ գրանցել։ Եթե իրենք ասեին, այո, բացում ենք սահմանը, ուրեմն մենք շատ արագ կկիրառեինք բավական լուրջ մեխանիզմներ մեր շուկան պաշտպանելու համար, որոշակի սահմանափակումներ։ Եվ հիմա է դա պետք անել, ուղղակի այն ժամանակ մեր դիրքերը ուրիշ էին, մենք այն ժամանակ օրակարգ թելադրող էինք, և որևէ Թուրքիայի նախագահ կամ Ադրբեջանի նախագահ չէր կարող մեզ մի բան ասել, և մենք լռենք մեկ պատճառով։ Բա այսօր պատասխան եմ, լավ եմ, այսօր մի քանի պոստ եմ վերցնել, ինչ եմ անելու։ Այսօր ես կոպիտ ասած մի տեղից բռնած են իրենք, և կարող է պոկեն։ Մի քիչ մի գուցե կոպիտ ասացի, բայց… Բայց սա է, մենք ազնիվ պետք է լինենք, սա է վիճակը։ Հիմա սա ինչ վերաբերում է սահմանին, դեմ չէ, պետք է բացել, բայց պետք է մեր գյուղացուն պաշտպանել։ Չպաշտպանես, ուղղակի ավիրելու ես այն, ինչ այսօր կա։ Ջերմոցային տնտեսությունները աղետ են ենթարկվելու, մշակաբույսերը բոլորը պետք է փոխեն։ Հասկանում է դա մեր գյուղացին, թե չէ, չգիտեմ։ Կարտոֆելագործողների համար լրջագույն պրոբլեմ է լինելու։ Նայեք, 97 թվականին, 98 թվականին Հավկիթի 98%-ը ներ են մուծում Հայաստան։ Այն ժամանակ ուղղակի մի քանի նախկին արտադրողներին հավաքելը մի խորհրդակցություն, ասել եմ, մենք մեկ տարում պետք է այս թեմա փակենք, ինչ պետք է անենք։ Հայտնի մեկը կար, չէ՞, Մարատը Հարզնի, նաև ինքն էր, մի քանի հոգու էր։ Իմ առջև խնդիրներ են դրել, մեկ, երկու, երեք, և խնդիրներից մեկը սահմանափակել Թուրքիայից ներմուծումը Հայաստան, Վրաստանով էր ներմուծում, սահմանափակել, սահմանափակեցինք, և մեկ տարում մեր շուկայի 90%-ը արտադրվում էր Հայաստանում, երկրորդ տարում մենք սկսեցինք արտահանել Վրաստան։ Հիմա այս իշխանությունը այդ համարձակությունը ունի, չեմ կարծում։ Պարոն նախագահ, միայն դա է խնդիրը, սահմանը բացելը։
Ինձ հարցը իմ մոտ հնչեց տնտեսական կոնտեքստի մեջ. Ես պատասխանում եմ այդ հարցին տնտեսական կոնտեքստի մեջ. Բայց սահմանի բացելը վերջապես բերելու է, այսպես ասենք, նայեք, այդ սահմանի բացումից իրենք շատ ավելի են շահելու, քան մենք. Ես այստեղ որևէ կասկած չունեմ. Սա նշանակում է, սահմանը բացելու համար մենք չպետք է խնդրողի դերում հանդիսանանք. Մենք պետք է ասենք հետևյալը, որ սա բնական է, որ երկու երկրների սահմանը պետք է բաց լինի. Անբնականը ինչն է, որ Թուրքիայի բայրակտերնով ընդհանրապես 1 տարի առաջ սպանում են մեր զինվորներին. Եվ ես համոզված եմ, որ այդ բայրակտարի օպերատորը ադրբեջանցի չէր, թուրքերն էին. Ուրեմն այստեղ մենք նաև այս գործոնը պետք է մեջտեղ բերենք. Սենց շատ ավելի սենց բազմաշերտ է այս հարցը. Երևի դա ինի կատիվում էիք, չէ, թե չէ, հա, լավ, այսքանը երևի, բայց... Միութենական պետության վերաբերալ, ես ոնց որ ամեն ինչ ասացի, անկեղծ ասեմ, նանը չգիտեմ, էլ ինչ պետք է ասեմ միութենական պետության մասին. Ինձ թվում է, թե ամեն ինչ ասել եմ. Նայք, ես հարցին պատասխանեցի հետևյալը, մենք պետք է հաշվարկենք, ոչ թե ասենք, հայ, մենք մտնում ենք այս միության մեջ, մենք պետք է ասենք, մեր մտնելը, ինչ է նշանակելու մեզ համար, մենք մտնելուց հետո 5 տարվա կտրվածքով, հետո 10 տարվա կտրվածքով, մենք ուր ենք հասնելու, ինչ ենք ստանալու, եթե այդ հարցերի պատասխանը չլինի, ուղղակի սենց ասում ենք, մտնում ենք, ինձ համար այդպիսի մուտքը, այդպիսի քայլը պետության կողմից կլնի անհասկանալի։ Նայեք, ես ընկերներ ունեմ, օրինակ, Հունաստանում, ես հարցրեցի մեկ անգամ Հունաստանում լինելով, հարցրեցի, թե դուք ինչ եք ստացել Եվրոմիության անդամակցության։ Եվ քանի որ իր մեքենան ստացրեց և Հունաստանում սկսեցին շրջել, ուր գնում էինք, ինչ ճանապարհ էր, ճանապարհով գնում ենք, ասում այս Եվրոմիության փողերով կառուցվեց, սա Եվրոմիության շնորհիվ կառուցվեց, սա Եվրոմիության շնորհիվ, սա Եվրոմիության շնորհիվ, հասկանում եք, սա իսկապես տպավորիչ էր։ Մեկ անգամ ես ինքս մեքենա վարելուց Խորվաթիայում, Սլովենիայում, սենց Բալկանները հետարքիր էին ինձ համար, այն ժամանակ ուղղակի ուզում էի սենց ավելի լավ ծանոթանալ այդ տարածաշրջանի հետ, և ում հետ շփվում ես, ասում են, Եվրոմիության փողերով ես կառուցվեց, ես արվեց, բոլորը միանշանակ շահել են այդ միությունից։ Բայց մտնելուց իրենք արդեն գիտեին, թե իրենք ուր են մտնում, իրենց միգուցե սովերենության ինչ-որ մի կոմպոնենտ զիջելով, իրենք իրենց տնտեսական հզորության մեջ և իրենց անվտանգության հարցերում ինչ են ստանում։ Սա է մտեցում, շատ պրագմատիկ և ոչ թե 2-3 տարվա կտրվածքով, այլ առնվազը 10-15-20 տարվա կտրվածքով պետք է հաշվարկել։ Ես կարծում եմ, ճիշտ քաղաքականության դեպքում մենք ստե կարող ենք շահել, այո։ Civilnet և passive